Բարի օր։ Այսօր Ելից գրքում մենք կարդում ենք Մովսեսի մասին, ով սպանեց մի եգիպտացու, որովհետև վերջինս մի հրեայի էր տանջում։ Եվ հետո տեսավ, որ երկու հրեաներ իրենք իրար են տանջում և մեկը մեկին ծեծում է։ Շատ ժամանակ մեր արդարության զգացումը և մեր բարեպաշտությունը մենք ավելի ենք դասում, քան Աստծո սերը, քան Աստծո ողորմությունը։ Եվ սա մի ճանապարհ է, որտեղ մենք ոչ թե մոտենում ենք Աստծուն, այլ հեռանում և կարծրացնում ենք մեր սիրտը Տիրոջ խոսքի առջև, ինչպես որ կարծրացրեց փարավոնը։ Եվ մանավանդ պահքի ընթացքում շատերի մոտ գայթակղություն է առաջանում դատելու մյուսներին իրենց պահեցողության, իրենց աղոթական կյանքի, իրենց բարոյականության վերաբերյալ։ Սիրելիներ, Աստված մեզնից և ոչ մեկին չի պատվիրում դիմացինին դատել, այլ հակառակը, պատվիրում է սիրել մեր մերձավորին և սիրել օտարին։ Ուրեմն, սիրելիներ, Աստծո նման լինելու համար նախ և առաջ պետք է սովորենք սիրել մարդկանց և վեր չդասել մեր բարեպաշտությունը, Աստծո հանդեպ մեր վերաբերմունքը մարդու նկատմամբ սիրուց և անկեղծ ձևով ցանկանալ մեղավորի դարձը և ապաշխարությունը, ոչ թե նրա կործանումը։